Evet efendim. O işler լավ ընկերս, մենք հենց այդ գործերով ենք զբաղված։ Տեսնենք ինչ ենք անելու։ Բարի եկար։ Բարև ձեզ։ Ուրախ եմ քեզ տեսնելուս։ Հրամենստի։ Մեր վերջին հանդիպումից ես քո մասին շատ լավ տպավորություն ստացա։ Եվ կարծում եմ, որ մենք կկարողանանք համագործակցել, որովհետև դու խելացի հայ ես։ Իսկ ես կարծում եի, որ անցյալ խոսակցության ժամանակ մենք իրար հասկացանք։ Այո, միգուցե իրավացի ես, բայց պետք է ընդունենք, որ ազգային տեղաշարժերը մի օրում չեն իրականանում։ Դրա տեղը կարելի է քայլ առ քայլ բարեկամություն հաստատել մեր ազգերի միջև։ Իսկ ինչպես ես դա պատկերացնում? Այ, օրինակ ես և դու կարող ենք համագործակցել և մեր օրինակով ցույց տալ մեր ազգերին, որ կարելի է մեր միջև եղբայրություն լինի։ Համագործակցել և ինչ բնագավառում? Այ, օրինակ, մենք շատ լավ գիտենք, որ Հայաստանը տնտեսական վատ վիճակի մեջ է և կարիք ունի ներդրումների, իսկ մեր երկիրը կարող է քեզ ապահովել անսահման ռեսուրսներով, որոնք դու կարող ես օգտագործել։ Ոսման, դու ուզում ես, որ ես քո մոտ աշխատեմ։ Այո, և ինչու ոչ, ինչպես շատ հայ եղբայրներ են իմ մոտ աշխատում։ Շատ հայեր։ Այո, հայեր, և նույնիսկ իմ ամենամոտիկ եղբայրը, Զավենը։ Ես հիմա կգանչեմ իրեն, Սոգա և ես կեզ կծանութացնեմ իրա հետ։ Ինչ ես ա? Մեր եղբարության նվերը կեզ։ Դերակատարները գլուխ չեն կտրում։ Եվ թող քեզ չթվավ, որ հայերը սրանք են։ Ամեն ազգի մեջ էլ կան դավաճաններ։ Ստեսություն քեզ, Օսման։ Ահմետ, ունում իշինի բիթրում։ Սրա հարցերը լուծիր։ Դուր։ Կանգնիր։ Բանը դեմ։ Պտտվիր։